Կարող եմ ասել մոտավորապես ինչքան ենք մենք պլանավորում առաջիկայում, դա լինելու է հաշված Ռուսաստանի հետ ուրեմն վարկի շրջանակներում ստացվող սպառազինություն, այսինքն այդ բավականին մեծ գումարները ներառյալ, մոտավորապես 1/4-ը կկազմի հավանաբար մեր ներքին ուրեմն արտադրանքի գնումները, ու նա նաև կախված է նրանից, թե ինչքանով արագ մենք այն մշակումները, որ արդեն տեղի են ունեցել, կկարողանանք անցնել սերիական արտադրության։